Հայկական ԹՀՏ Եվրոպական ավտոաշխ, երկար սպասված ծրագիր, ուղևորություն դեպի Եվրոպական 18 երկրներ։ ԸՆԹԻ-ի հիմնադրամի և ԹԵԶԻ կողմից իրականացվող ծրագրի մեկնարկին իր մակթոնները հղեց ՀՀ էկոնոմիկայի փոխնախարար Էմին Տարասյանը։ Ակնկալվող արդյունքների մասին խոսեց ԹԵԶԻ ընկերության հիմնադիր տնօրեն Վահան Շաքարյանը։ Իսկ հովանավորները հայտնեցին իրենց աջակցության և մասնակցության մասին։ ԸՆԹԻ-ի հիմնադրամի տնօրեն Վահան Հովսեփյանը ազդարարում է ծրագրի երթը Digitec Expo ցուցահանդեսից մասնակիցների և հյուրերի ներկայությամբ։ Բարև ձեզ և ահա Հայկական ՏՏ ընկերությունների Եվրոպական ավտոարշավը իր առաջին հանդիպանը եղավ Վիեննայում և առաջին փորձառությունը ստացավ ներկայացնելու իր արտադրանքը, իր լուծումները և հանդիպելու գործընկերների հետ։ Սիրելի ավտորայելի անդամներ, ցանկանում եմ ձեզ շատ լավ տրայվով ճանապարհորդություն և կարևորը լավ վերադարձ մեր ջերմիկ և փոքրիկ հայրենիք։ Ես իրոք մեծ հաջողություններ եմ ձեզ մաղթում, վստահելի գործընկերներ գտնելու և հրաշալի ուղևորություն կատարելու Եվրոպայում։ Եվ մենք գնում ենք Պրագա։ Հայաստանի ՏՀՏ ոլորտի կարևորության մասին խոսեց նաև ՀՀ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը՝ միանալով ավտոարշավի Պրահայի միջոցառմանը։ Նախ ներկայանամ Օմոս Գրիգոր Սեմիրջյան, հանցանուն ջի դիզայն գրուպ ընկերության հիմնադիր ղեկավար։ Ներկայացրեցինք մեր բոլոր ծառայությունները, մեր բոլոր ներկա ընկերությունների ծառայությունները։ Բավականին հետաքրքիր անցավ, ես ինքս զգում եմ այս հանդիպումից, տեսնենք ինչ կլինի հետագայում։ Բավականին հետաքրքիր և արդյունավետ հանդիպումներ ունենալուց հետո մենք այժմ շարժվում ենք լեհական Կատովիցե քաղաքը, որտեղ տեղի է ունենալու 5-րդ եվրոպական կոնգրեսը նվիրված միջին և փոքր բիզնեսի զարգացմանը։ Շատ ուրախ եմ, որ մասնակցել եմ այս շրջագայությանը, ահագին ընկերներ եմ ձեռք բերել, շատ հետաքրքիր ճանապարհորդություն է, ծանոթանում ես երկրների հետ, նրանց մշակույթի հետ և հասկանում ես ինչքան զարգացված են նրանք։ Բացի դրանից, իհարկե մեծ փորձ է ձեռք բերում, կախված նրանց զարգացվածության և IT գործընկերներ ահագին նամանվանք մեր ընկերության համար։ Ծրագրին Լեհաստանում և Գերմանիայում միացած ՀՀ էկոնոմիկայի նախարարի տեղակալ Էմին Տարասյանը մանրամասն ներկայացրեց ՀՀ կառավարության քաղաքականությունը նորարար տնտեսություն ստեղծելու և ներդրումները խթանելու գործում։ Տրիպին մասնակցել են մոտ 30-ից ավել լավ IT մասնագետներ և մեր բոլորի համախմբային կարծիքը, որ եվրոպական շուկան բավականին մեր կարիք ունի։ Ներդրողի իրական փորձ, ինչու գալ Հայաստան, ԹԵԶԻ ընկերության հիմնադիր տնօրեն Վահան Շաքարյան։ Ես ձեզ խոստովանում եմ, որպես օտար երկրի ներդրող ես հայ եմ, ծնված և մեծացած Հայաստանում, բայց վերջին 35 տարին ապրել եմ ԱՄՆ-ում։ 3 տարի առաջ վերադառնալով Հայաստան, ներդրում կատարեցի ազատ տնտեսական գոտում, և մենք հաջողությամբ հիմնադրեցինք ԹԵԶԻ հայկական ընկերությունը։
Հայաստանի անկախություն ստանալուց ի վեր մենք փոփոխել ենք ունենալ ՏՀՏ առաջատար ոլորտ եւ այն այսօր բարձր ցուցանիշներով աճ է ցույց տալիս Հայաստանում։ Հայաստանը այսօր արդեն իսկ մոդել է հանդիսանում տարբեր երկրների համար, ստեղծելով ՏՀՏ զարգացման մի շարք կենտրոններ։ Ես ներկայացնում եմ Արեք տեղեկատուն։ Այս ավտոռալի ընթացքում բավական երկրներ այցելեցինք չտեսնված տպավորություններ, որովհետև մենք առնչվեցինք եվրոպական բիզնեսի կազմակերպման փորձին, եղանք շատ տարբեր առևտրի պալատներում, լիքը գործնական հանդիպումներ, հետաքրքիր գործընկերներ եւ նույնիսկ կան որոշ պայմանավորվածությունները, որոնք հուսով են ժամանակի ընթացքում մենք կարողանանք կյանքի մտնել։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին, որովհետև ես գտնում եմ, որ նման փորձը հանդիպումների եւ կապերի շատ անհրաժեշտ է մեր տեղական կազմակերպություններին, այն ոգին եւ շունչը, որը մենք այստեղ տեսնում ենք Հայաստանում, կուզենայի, որ դա լիներ։ Ես Գևորգ Հայրապետյանն եմ, Լոֆտի ներկայացուցիչը եվրոպական ավտովազքի շրջանակներում։ Մեզ մեծ հնարավորություններ ընձեռվեց կապեր հաստատելու եւ հետագայում եվրոպական մի շարք երկրներում լոֆտ հիմնելու համար։ Անհամբեր սպասում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Կանադայում մի շարք ՏՀՏ կազմակերպությունների հետ կազմակերպող ավտովազքին։ Մարսելում եւ Փարիզում ծրագրի մասնակիցներին դիմավորեցին ինչպես Ֆրանսիայի ներդրումների եւ նորարարությունների զարգացման գործակալությունների, այնպես էլ հայկական համայնքի ներկայացուցիչները։ Շուտով կհասնենք Միլան և մի շատ պայմանավորվածություններ ձեռք բերենք։ Կսպասենք ծրագրի շարունակությանը ԱՄՆ և Կանադայում, որ էլ ավելի շատ պայմանագրեր կնքեն։ Այսօրվա միջոցառումը, որը կազմակերպված էր Իտալիայի տնտեսական զարգացման նախարարության հետ միասին եւ նաեւ Իտալիայի արտաքին առևտրի գործակալության, իհարկե ունի մի ամբողջական ներուժ նոր էջ գրելու հայ-իտալական տնտեսական եւ առևտրատնտեսական հարաբերություններին։ Այժմ գտնվում ենք Խորվաթիայի Զագրեբ քաղաքում, որտեղ ունենցած հանդիպում տեղական ընկերությունների հետ փորձելով գտնել համագործակցության որոշակի ուղիներ։ Շատ հիացած եմ եւ կազմակերպիչներից բարձր մակարդակով ամեն ինչ կազմակերպելու համար, ինչպես նաեւ տեղական ընկերությունների պատրաստականությամբ, երբ որ նախապես հետաքրքրվել էին մեր կազմակերպություններով, ծառայությունները, որոնք մատուցում ենք, եւ հետեւաբար ունեցանք շատ իրատեսական առաջարկներ նրանց կողմից, ինչը եւ փորձել ենք իրականացնել մոտ ապագայում։
Հայաստանը եւ Սերբիան փոքր երկրներ են եւ մենք պետք է համագործակցենք, որ օգնենք ազնի միած եւ միասին լինենք ուժեղ եւ մրցունակ։ Բարև ձեզ, ես Գրիգոր Բաբայանն եմ, IT կազմակերպության ներկայացուցիչ, եվրոպական ավտոարշավի մասնակից անդամ։ Ավտոարշավը ստում է բավականին բովանդակալից ու հետաքրքիր էր, եվրոպական շատ երկրներում ունեցանք հանդիպումներ տարբեր տիպի կազմակերպությունների եւ անձանց հետ, ինչպես նաեւ հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Ստում է հետագայում կարողանանք ունենալ փոքր շահավետ համագործակցություն։ Եվ բարի գալուստ մաղթել այս միջոցառման կազմակերպիչներին եւ աջակիցներին։ Չափազանց կարևորում եմ այս ձեռնարկը, արշավը, բիզնես ֆորումը եւ մեր այսօրվա հանդիպումը։ Իմանոս հետևյալն է, Սոնյա Ավակյան Պետրոսյան, Բարեգործական Սոֆիայի Ատենաբերուի, շատ ուրախ եմ, որ ավտորալիի դելեգեյշնի հետ մի ծանոթանանք և միջոցառում մի ունենանք քիչ վերջ։ Կարևոր է ֆորումը այստեղ գտնվել Բուլղարիայում, քանի որ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում արդեն հայտարարված է գերակա ոլորտ IT տեխնոլոգիաները եւ ներկայացնել մեր փորձը այս կարճ ժամանակաշրջանում այնպիսի արդյունքներ ստացված կարծում օգտակար է մեր գործընկերների համար։ Այն պրեզիդենտ Ես որպես Բուլղարիայի առողջապահական պալատի նախագահ հիացմունքով եմ մասնակցում այս միջոցառմանը։ Խոստովանեմ, որ վերջին շրջանի Բուլղարիայի տնտեսական հաջողությունները անմիջապես կապված են ԹՀՏ ոլորտում մեր հաջողությունների հետ։ Մենք բարձր ենք գնահատում եղբայրական Հայաստանի հետ համագործակցության հնարավորությունները, քանի որ Հայաստանը եւ Բուլղարիան պատմականորեն կողքի են եղել։ Մեր դռներն ու սրտերը միշտ բաց են մեր հայկական գործընկերների առջև, ինչպես եւ ձեր սրտերն ու դռները։ Իսկ մենք կտեսնվենք մյուս տարի։ Հայկական ԹՀՏ ընկերությունների ավտոբուս 2016 ԱՄՆ եւ Կանադա։